Յուրաքանչյուր ստեղծագործություն ծրար է, որը կօգնի բացել Վարդուհի Բաղդասարյանը։ Բացվող ծրարներ Արցախի հանրային ռադիոյի եթերում։ Եթերում բացվող ծրարներ գրական գեղարվեստական հաղորդաշարն է։ Ձեզ ողջունում են Հեղինակ և վարող Վարդուհի Բաղդասարյանը և հնչյունային ռեժիսոր Արսեն Հայրապետյանը։ Գիրքն Արցախին սպեղանի գրքահավաքության նվիրատվության ակցիան մեկնարկել էր Երևանում Խնկո Ապոր անվան ազգային մանկական գրադարանի տնօրեն Ռուզան Տոնոյանի նախաձեռնությամբ։ Բարեկամներ, նախաձեռնության կարևորության եւ ընթացքի մասին մեր տաղավարում կզրուցենք Արցախի հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Լուսինե Ղարախանյանի հետ, որը Երևանում էր կազմակերպիչների հրավերով։ Բարև ձեզ, տիկին նախարար։ Բարև ձեզ։ Ասեմ, որ 44-օրյա պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը մեր համակարգի կողքին է։ Կողքին էր եւ պատերազմի օրերին, եւ հիմա, եւ տարբեր միջոցառումներով, տարբեր նախաձեռնություններով մեզ ոգևորում են, օգնում են մեր վերականգնման ու զարգացմանը։ Այս անգամ հայկական գրադարանային ասոցիացիան, Հայաստանի հրատարակիչների ազգային ասոցիացիան, Հայաստանի հանրապետության ԿԳՄՍ նախարարությունը, Խնկո Ապոր մանկական ազգային գրադարանը եւ Հայաստանի տարբեր գրադարաններ, կարևորելով գրքի դերը Արցախի գրքային ֆոնդի վերականգնման հարցում, նախաձեռնել են մի շատ գեղեցիկ ծրագիր, այդ ծրագիրը կոչվում էր Գիրքը Արցախին սպեղանի, որով փաստորեն նրանք իրենց զորակցությունն են հայտնում Արցախի բնակչությանը, ասեմ, որ 44-օրյա պատերազմի հետևանքով մենք կորցրել ենք 128 համայնքային և դպրոցական գրադարան, որը ներառում էր 618,000 գիրք։ Եթե պատկերացնենք դրա 40%-ը հիներ կամ 50 և այս նախաձեռնության արդյունքում մենք ունենանք 5,000 գիրք, և հնդացս իդեպ ասեմ ծրագիրը լինելու է շարունակական և մեզ պարբերաբար գիրք են փոխանցելու Հայաստանի մեր գործընկերները, գրադարանային աշխարհի գործընկերները։ Տիկին նախարար, ըստ էության դուք հրավերով էիք ժամանել Երևան և ձեզ հրավիրել էր Խնկո Ապոր անվան գրադարանը։ Սա մեր գաղափարական հոգևոր ինքնակազմակերպման ուղված ընդունելություն էր և ես խորապես զգացված եմ, հատկապես Տիկին Տոնոյանից, Խնկո Ապոր գրադարանի տնօրենից։ Ծրագիրը շատ ճիշտ ու հետաքրքիր ձևով են կազմել, ներկայացրել են թեմատիկ ուղղություններ և պատահական գրքահավաքչ է սա։ Այստեղ կա գրականագիտական, լեզվաբանական, հայ ժողովրդի պատմության, Արցախի պատմությանը նվիրված ուսումնամեթոդական, գեղարվեստական, տնտեսագիտական, իրավագիտական, տեխնոլոգիական, մանկական, այսինքն տարբեր ուղղություններով գրքահավաք է կազմակերպել։ Նախաձեռնությունը Խնկո Ապոր Տոնոյանին է, այո, Տիկին Ռուզան Տոնոյանին էր, և մենք իսկապես շոշափելիորեն զգացել ենք զորակցությունը։ Այնտեղ էին նաև տնօրեններ տարբեր գրադարանների, ազգային գրադարանի տնօրենը, պարոն Արա Խզմալյանը, փոխնախարար, և ծրագրի մեջ նաև կներառի մեր գրադարանային գործի բոլոր աշխատակիցների, գրադարանավարների վերապատրաստումը։ Դա այս տարի մենք չենք հասցնում, բայց եկող տարի գարնանը կսկսեն վերապատրաստումներ, և պետք է ճշմարտախոս լինել և ասել, որ գրադարանային գործը իներտ վիճակում է։ Մենք պետք է ռադիկալ ձևով փոխենք գրադարանային գործի դրվածքը, որովհետև մենք բանական ժողովուրդ ենք, մենք ինտելեկտուալ ազգ ենք, մենք պետք է ակտիվ կենսադիրքում լինենք մշտապես, մենք աշխարհին քաղաքակրթություն նվիրած ազգ ենք, և մենք պետք է շարունակենք գիրք սիրել, գրքով առաջնորդվել, գիրքը մեր մշակույթի, մեր ժառանգության պահպանման ու փոխանցման արժեքավոր բաղադրիչ դիտել, և գիրքն է իսկապես բոլոր ժամանակներում փոխանցող դեր եղել։ Հետևապես գրադարանային գործը, գիրքը պետք է լինի մեր մշակութային հարցերի օրակարգի առանցքում։
Տիկին նախարար, քանի գիրք է հավաքվել, քանի գիրք ունենք արդեն ձերքի տակ եւ դրանք արդյոք տեղափոխվել են Արցախ, թե առայժմ գրքերը հավաքված են հիմա Խնկո Ապոր գրադարանում, խոսքը 3000-ից մի փոքր ավելի գրքերի մասին է, որոնք արդեն այնտեղ են, շուտով գրքերը կբերենք Արցախ եւ նախարարության համապաստան ստորաբաժանման աշխատակիցները գրքերը կբաժանեն ըստ գրադարանների եւ բոլոր այն գրքերը, որոնք արկա կլինեն գրադարաններում, կփոխանցվեն այլ գրադարանների։ Այսինքն մի դժվար աշխատանք է սպասվում մեր բաժնի աշխատակիցներին, ովքեր պետք է շատ ճիշտ ձևով բաշխումներ կատարեն։ Տիկին նախարար, այս ծրագրին, այս նախաձեռնությանը կարող են մասնակցել նաև անհատական մարդիկ իրենց գրադարանից մասհանումներով, իրենց գրքերից մասհանումներով։ Շատ հետաքրքիր է, գրքատվություն արել են ոչ միայն տպագրատները, գրադարանները, այլ առանձին անհատներ, սրտացավ անհատներ, որոնց հուզում է մեր ինքնության, ինտելեկտի, հոգևոր ու բարոյական ռեսուրսների պահպանման հարցը։ Ես համոզված եմ, որ այս գրքերը շատ բան կփոխեն մեր մշակութային, կրթական ու հոգևոր կյանքում։ Սրանք նոր գրքեր են, թե կան լավ պահպանված, նաև նախկինում տպագրված գրքեր։ Կան շատ նոր տպագրված գրքեր, որոնք տրամադրել են Հայաստանի հայտնի հրատարակչական ընկերությունները, տպարանները, կան գրադարանների նվիրատվություններ, որտեղ եւ տպագրված հին գրքեր կան, որոնք սակայն լավ պահպանված են, եւ դասական գրականություն։ Հավաքված գրքային ֆոնդը անշուշտ կիրառության համար է, կիրառելի է, եւ անպայման դրանք պետք են գալու մեր գրադարաններին։ Օրինակ Վոյնիչի բոռը, որը վերահրատարակված չէ։ Իհարկե շատ ու շատ Վախթանգանանյան նորեն սկսում վերահրատարակումները, կամ Պուշկինի պոեզիա, այս գրքերը նոր է վերահրատարակվում, բայց հները մեզ դեռ պետք են։ Ու նման շատ-շատ օրինակներ, որոնք դեռևս մեր տպարանները չեն վերահրատարակել եւ անհրաժեշտ են մեզ։ Այսինքն դրանք հնամաշ չեն, բայց հնամաշ չեն։ Հինեն հնամաշ չեն, այո։ Օգտագործել են։ Օգտագործել են։ Տիկին նախարար, շարունակեն գրքահավաքության թեման, հետաքրքիր է պարզապես, թե Արցախում նույնպես կան մարդիկ, որոնք տրամադրում են իրենց գրքերից, գուցե իրենց գրադարաններից։ Մենք անկեղծ ասած չենք փորձել գրքահավաքի որևէ հաղորդագրություն ուղարկել մարդկանց, բայց ես համոզված եմ, որ եթե խոսքը Արցախի գրադարանների հզորացմանն է, պատրաստական մարդիկ, նախաձեռնող մարդիկ կլինեն։ Պարզապես նախաձեռնությունը մեր հայաստանյան գործընկերներինն էր եւ նրանց հաջողել է դա։ Կփորձեք տեղում էլ նման ինչ-որ ձեր կաներ։ Եթե կարիք լինի, ես այն կարծիքին եմ, որ մեր ավանդական դարձող գրքարշավը համալրելու է եւ մարդկանց անձնական գրադարանները եւ հանրային գրադարանները, դպրոցական ու համայնքային գրադարանները։ Մենք նաեւ այլ ծրագրերով ենք ուզում գրքեր բերել Արցախ, միջև պատերազմնել ուզում ենք թարմացնել գրքային ֆոնդը համայնքային եւ դպրոցական գրադարանների։ Մենք բոլոր քայլերն անելու ենք ակտուալ գրականությունը Արցախ բերելու համար։ Տիկին նախարար, գուցե մեր հաղորդումը լսելուց հետո լինեն սրտացավ մարդիկ, գրքի հանդեպ գրքասեր մարդիկ եւ փորձեն նվիրատվություններ անել, ում դիմեն։ Մարդիկ, ովքեր կցանկանան լավ, նոր, թարմ եւ ակտուալ գրականություն նվիրել Արցախի համայնքային գրադարաններին, կարող են դիմել Արցախի ԿԳՄՍ նախարարության համապատասխան բաժին։ Շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն։ Արցախի հանրայինի եթերում բացվող ծրարներ հաղորդաշարն է։ Բարեկամներ, թողարկումը շարունակում ենք Վահագն Դավթյանի քնարական բանաստեղծություններով, որոնք երգի են վերածվել Ալեքսանդր Աճեմյանի, Ռոբերտ Ամիրխանյանի, Արամ Աղաբաբյանի եւ Ռուբեն Բակրատունու երաժշտությամբ։ Կարդում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Սիլվա Յուզբաշյանը։ Անանձնություն։ Լրեր խրովքն այս ու ինձ թվար, լրեր խրովքն այս ու ինձ թվար, թե ես աղբյուր եմ մամուրն ի վար, գարնան անձրև եմ ու առավոտ, սողատ թաթախ եմ ու շաղավոտ, լեռնային լիճ եմ, այնքան եմ ջինչ, որ մեջս լույս է
ու էր ոչինչ, ծորենի հասկ եմ, որ լուր հակվում, ճարագայթով է շարունակվում, լեցուն պետակ եմ, ոսկե պետակ, որ զրնգում է արևի տակ, կապույտ ծաղիկ եմ, խոտ եմ ու սեզ, այնքան խոնար եմ, հող եմ ասես, այնքան թեթև եմ, անանձնական, որ բարի լույս եմ, որ ես չկամ։ Այնքան թեթև եմ, անանձնական, որ բարի լույս եմ, որ ես չկամ։ Աշնան բարակաչ ջրերը լալիս, Աշնան բարակաչ ջրերը լալիս, Աշնան ոսկին են իրենց հետ տանում, ու դուք կրունկներ անհայտից գալիս, դեպի անհայտն եք նորից հեռանում, կապույտ լույսով է հեռուն բրնկել, քամին մենավոր մի ծուխ է բեկում, ու ձեր կանչի մեջ չվող կրունկներ, ինչ որ կարոտ է անվերջ հեկեկում, կապույտը կտրած գնում եք անվերջ, ու աշնան ձեր չուն նման է լալու, ինձ էլ տեղ պահեք ձեր երամի մեջ, կրունկներ շուտով ես էլ եմ գալու։ Հեռանում ես դու, և մի իմանա, որ արյանս մեջ դու պիտի փակվես վերջալույսի պես, և պիտի մխաս հանգչող արևի տխուր մխանքով, և մի իմանա, որ մենության մեջ, երբ քո անունն եմ ինքս ինձ տալիս, զարթնում են հանկարծ թաղցագին բարեր, և իրիկնային կապույտի միջով գնում են կորած մանուկների պես, ու հեռուներում հետ սկլտում են խուլ, և մի իմանա, որ երբ ուսերիտ հպարտ ու շողուն քնքշանքն եմ հիշում, իմ որբ մատները տարապում ցավով դառնում են այնպես քնքուշ ու վայրի, հեռանում ես դու, և չէի ուզի, որ իմ այս սերը բարերի փոխված բոքվի ինձանից ու հեռու գնա, ախր նա շատ է փխրուն ու ցավոտ, նա շատ է իմը ու վերջին սենա։ Հեռանում ես դու, հեռանում ես դու, հեռանում Պատանության օրերի առաջին ձյուն իջներ ցած, պատանության օրերի առաջին ձյուն իջներ ցած, և փաթիլներ նոթի մեջ երազանքներ հինեին, թափառեի ես մենակ, թափառեի գլխաբաց և քնքշորեն ու տխուր սիրահարված լինեի, թափառեի փնտրեի ես քո տեսիլքը տրտում, քո հասակը ձյան քողով ու գաղտնիքով պարուրված, չգտնեի, մտնեի մի ծխամած գինետուն ու դուրս գայի այնտեղից մի քիչ թեթև, մի քիչ բաց, և ձյունը գար, իջներ մաքուր ու խոշոր, ձմրան քաղաքը խաղաղ ձնձաղիկի պես բուրեր, և ձյունը գար ծածկեր աշխարն այն փոշոտ ու ամեն ինչ մակրության երազներով պարուրեր, փակ լինեին աշխարի առեղծվածները բոլոր, առեղծվածները սիրո դեռ չբացված լինեին, թափառեի ես մենակ, թափառեի ես մոլոր,
եւ քնքշորեն ու տխուր սիրահարված լինեի, սիրահարված լինեի պատանության օրերի առաջին ջյուն իջներ ցած ին կրակները դանդաղ կմարեն, իմ կրակները դանդաղ կմարեն, իսկ քո աչքերը կմնան շողում, ու մի օր հանկարծ ես կնշմարեմ, որ ինչ որ մեղքից ձեռքերդ են դողում, հետո կնայեմ աչքերին քո ջինջ, որ կխոնարվեն նույն մեղքի դողով, չեմ հանդիմանի, չեմ ասի ոչինչ, մենակ ու տրտում դուրս կգամ փողոց, ու ցուրտ կլինի, կլինի քամի, խուլ կհառաչի փողոցը խավար, ես մթան միջով ու տարաժամի կտանեմ իմ սիրտն ու սերն իմ ցաված, հանկարծ կձյունի երկինքը մթին, և քամին հանկարծ կփոխվի հողմի, նա ճերմակ թաթը կդնի սրտիս ու բիրտ քնքշանքով ցավս կմեղմի, ոչ ոք չի տեսնի իմ երթը տխուր, գիշերվա միջով ցուրտ ու ամայի, և հողմը միայն ոռնոցով իր խուլ հետքերիս վրա տխուր կվայի, և հողմը միայն ոռնոցով իր խուլ հետքերիս վրա տխուր կվայի. Ավարտվեց «Բացվող ծրարներ» գրական գեղարվեստական հաղորդաշարի օրվա հուլիսի 22-ի թողարկումը, տաղավարում հյուրընկալվել էր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Լուսինե Ղարախանյանը, զրույցը՝ Վարդուհի Բաղդասարյանի, հնչյունային ռեժիսոր Արսեն Հայրապետյան, կհանդիպենք։